Տիարդընդառաջի տոնը վիրայոց թեմում սկսվեց 2017 թվականի փետրվարի 13-ին եկեղեցիներում կատարված նախատոնակ ժամերգություններով։ Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցում նախատոնակ ժամերգությունը կատարվեց վիրայոց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանի հանդիսապետությամբ։ Հայոց եկեղեցու Տերունի տոն իր ներկայությամբ պատվել էր Վրաստանի խորհրդարանի մեծամասնական պատգամավոր Դավիթ Ճիճինաձեն։ Հոգևոր արարողությանը ներկա էին համայնքային գործիչներ, մտավորականներ, բազմաթիվ հավատացյալներ։ Մեղմանու շարականների ուղեկցությամբ հավատացյալներն ընդգրեցին Մարիամ Աստվածածնի 40-օրական Հիսուսին տաճարին ընծայելու տոնի խորհուրդը։ Երեկոյան ժամերգությունից հետո թեմակալ առաջնորդի գլխավորությամբ և հոգևոր դասի մասնակցությամբ կատարվեց անդաստանի արարողություն, օրհնվեցին աշխարհի 4 կողմերը, այնուհետև վառվեցին մոմերը իբրև Քրիստոսի լույսի խորհրդանիշ։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, կատարվեց երեկոյան ժամերգություն, որին հաջորդեց վաղվա տիարդընթառաջի տերունական տոնի նախատոնակը, և ապա վերջում այս տարի առաջին անգամը լինելով կատարվեց անդաստան, որ մենք օրնեցինք աշխարհի 4 կողմերը, արևելքը, որտեղ ամենայն հայոց կաթողիկոսությունն է, արևմուտքը, որտեղ քրիստոնեական թագավորությունն է, հարավը, որտեղ պտղաբերությունն է, հողն է, բարիքն է, որպեսի բերք ու բարիքը շատ լինի ժողովրդի համար, օրնեցինք հյուսիսը, որտեղ ապրում են շատ վանքեր կան և շատ ժողովուրդ է ապրում, և այդ ժողովուրդին օրնեցինք այդտեղ ապրողներին։ Ամենուրեք եկեղեցիների բակերում վառվեց տիարդընթառաջի ավանդական խարույկը և սկսվեց տոնական հանդիսությունը։ Տիարդընթառաջի միջոցառումները ուրիշ կերպով են իմաստավորվում, նաև մի այլ կերպով են իմաստավորվում, նաև վիրահայոց թեմից ներս, որովհետև այս տոնախմբությունը ավելի լիացնում են առաքելական մեր Սուրբ Եկեղեցու Հայարտուն մշակութային կենտրոնի սաները իրենց ուրախ միջոցառմամբ, և նաև մեզ մի տեսակ օգնության է հասնում տարվույս խաչիկավորը, մեր սիրելի Կարեն Սարգսյանը այս տարի, որ իր բացառիկ հյուրասիրությամբ այս տարի պետք է ուրախացնի մեզ, և նաև տարվույս բոլոր պսակված զույգերը ներկա են և մեզ հետ մասնակցում են այս գեղեցիկ միջոցառմանը։ Արդեն երկրորդ տարի ես խաչքավոր եմ, ինձ համար դա մեծ պատիվ է, ես շատ ուրախ եմ, աշխատում եմ, որ մասնակցեմ բոլոր միջոցառումներում, և օգտվելով արդյունքից ուզում եմ շնորհավորել այսօրվա տոնին, հատկապես կուզենայի շնորհավորել մեր նորապսակներին։ Տիարդընթառաջի տոնը նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ հրճակվել է նորապսակների օրհնության օր։ Աստվածահաճո արարողությանը ներկա գտնվելու և բարձրյալի օրհնությանը արժանանալու փապագով եկեղեցում էին գտնվում այն ամուսնական զույգերը, որոնք պսակադրվել էին անցած 1 տարվա ընթացքում։ Մեզ համար կարևորը կրակի վրայով թռնենք և բոլոր անհաջողությունները վատ բաները մեզնից կրակը տանի։ Շնորհավորում եմ բոլոր նորապսակներին, այդվում և մեզ։ Սա մեր առաջին տրենդեզն է պսակադրված կարգավիճակում, և ես հուսով եմ, որ այս տարի կիրականանան մեր բոլոր երազանքներն ու նպատակները։ Սուրբ Գևորգ և Սուրբ Էջմիածին եկեղեցիների բակերում իրար հաջորդեցին վանք, անի և տարոն համույթների պարերը, ներկայացնելով հարսանեկան տեսարաններ։ Հայրենասիրական և ազգագրական երգերի կատարմամբ հանդես եկան մենակատարները։ Ժողովրդական մեղեդիներ հնչեցին Հայարտուն կենտրոնի դհոլի և դուդուկի խմբերի կատարմամբ։ Քաղաքի Հավլաբար և Մեյդան թաղամասերում ուրախ երգն ու պարն ավարտվեց գեղեցիկ հրավառությամբ։ Եկեղեցիների հոգևոր սպասավորների նախաձեռնությամբ և խաչքավորներ Յուրի Երեմյանի և Կարեն Սարգսյանի աջակցությամբ կազմակերպվեց նորապսակների հյուրասիրություն։ Մենք նորապսակներ ենք, վերջերս ենք պսակվել։ Շատ ուրախացանք, որ հնարավորություն ունեցանք մասնակցելու այս գեղեցիկ տոնակատարությանը, այն անցավ երգ, բարով, բարձր տրամադրությամբ, շատ ուրախ,
եղավ հյուրասիրություն։ Տոնը հանդիսավորապես նշելուն պատրաստվել էին թեմի հայաբնակ գրեթե բոլոր տարածաշրջաններում։ Ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցում ծիսական արարողությունները կատարվեցին վիրայոց թեմի Սամցխե Ջավախքի և Ծալկայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ հոգեշնոր Տեր Բաբկեն Վարդապետ Սալբիանի հանդիսապետությամբ։ Տիարդընթարաչի տոնը հավուր պատշաճին նշվեց նաև շրջանի Կուլիկամի Սուրբ Երրորդություն և Դիլիսկայի Սուրբ Սարգիս եկեղեցիներում։ Ուրախ երգ ու պարի ուղեկցությամբ ընթացավ տոնը նաև Նինոց Մինդայի Սուրբ Սարգիս և Մերձակա գյուղերի եկեղեցիներում, Ախլցիխեի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ և Ծուղրուտ ու Ծիրա գյուղերում, Բաթումի Սուրբ Փրկիչ եկեղեցում նախատոնակի ջամերգությունից և նորապսակների օրհնությունից հետո ավանդական խարույկի շուրջ տեղի ունեցավ գեղեցիկ համերգ։ Փետրվարի 14-ին վիրայոց թեմի գործող եկեղեցիներում տիարդընթարաչի տոնի կապակցությամբ մատուցվեց տոնական Սուրբ և անմահ պատարագ։